Հայուհու մասին խոսելուց առանց ժպիտի չեմ կարող խոսել։ Հայուհու գաղափարը ծնվել էր դեռ շատ վաղուց ու հիմա շատ ուրախ եմ, որ վերջապես հնարավորություն ընձեռվեց կյանքի կոչել դա։ Բավականին երկար տարիներ աշխատելով մեծ բիզնեսում, մշտապես իմ շուրջը տեսել եմ կանանց, ովքեր հաջողացրել են ունենալ լավ կարիերա, միաժամանակ ունենալ մեծ լավ ընտանիքներ, հասնել զբաղվել իրենց շարունակական զարգացմամբ, լինել խնամված, գեղեցիկ, հասարակական կյանքում ակտիվ ու միշտ զարմացել եմ, որտեղից են կարողանում մեր հայուհիները այդքան ուժ իրենց մեջ գտնել, որ այդ ամեն ինչը մերօրյա աշխարհում կազմակերպելը դա ֆանտաստիկ կազմակերպվածություն, գեր ջանքեր է պահանջում։ Ու եթե կանայք ունեն այդ հսկայական ներուժը, իսկ իրենք վստահաբար դա ունեն, դարերով ապացուցված է, հատկապես հայ կանայք, ապա ինչու չօգնել բոլոր այն կանանց, ովքեր բազմաթիվ սուբյեկտիվ կամ օբյեկտիվ պատճառներով կամ կյանքի դժվարություններով պայմանավորված չեն կարողացել բացահայտել իրենց մեջ իրենց պոտենցիալը, չեն ունեցել հնարավորություն զարգացնել դա ու փառք Աստծո, հիմա մենք ունենք այդ հնարավորությունը ստեղծել կենտրոն, որտեղ մեր կանայք յուրաքանչյուրը կկարողանա գտնել իր մեջ այն թաքնված ներուժը, որը մինչև հիմա զարգացնելու հնարավորություն չի ունեցել, ստանալ աջակցություն, ոգեշնչվել իր կողքի կանանցից, ոգեշնչել ինքը, կիսվել փորձով, նոր գիտելիքներ, հմտություններ ձեռք բերել, մասնակցել բազմաթիվ պանելային քննարկումների, վարպետաց դասերի։ Հայուհին մեծ հնարավորություն է կանանց իրենց հսկայական ներուժը բացահայտելու ու զարգացնելու։